Բարև ընկերներ, նախնական ակալիսում եմ հայտնում, որ սենց լավ նախաձեռնություն եք կազմակերպել, խմբի մասին վերջերս եմ մասը, երևի մի 20 օր ինչ տեղյակ եմ, բայց ոնց հասկացա վաղուցա գործում, նախաձեռնությունը շատ լավն է, ես ինքս արմատներով PIP գյուղից եմ, ու երբեք չեմ եղել, բայց պապերս այնտեղից են, հայրս է եղել, ընդհանուր իմ կարծիքը որն է, կարծում եմ, որ բոլորս համաձայն ենք, որ խումբը, իր նախաձեռնողները, բոլոր շահագրգիռ կողմերը կարան համարեն հաջողված, եթե ինչ-որ մի օր մենք մեր հողերը տեսնենք նորից մեր երկրի կազմում, բայց կարծում եմ, որ ճիշտ կլինի ավելի արդյունավետ աշխատանք ունենալու համար, հստակ ֆիքսենք մեր քայլերի հերթականությունը, էլի կարծում եմ մեզ պահի դրությամբ, խոսալ այն մասին, թե ինքը ոնց պետք է լինի մեր երկրի կազմի մեջ, երևի թե ժամանակավրեպա ու չարժի այդ ուղղությամբ շատ ժամանակ ծախսենք, ես կարծում եմ, որ մենք մի քանի թիրախներ ունենք, առաջինը տեղեկացվածություն լինելն է, որտեղ նույնիսկ իմ սերունդը շատ ժամանակ տեղեկացված չի, որ այդ հողերը իրականում ժամանակին եղել են Հայաստանի կազմի մեջ, կամ այնտեղ ապրել են մեր պապերը, որ ասենք կարող մի 50 տարի առաջ է եղել և ոչ շատ առաջ, ամեն դեպքում առաջինը կարծում դա տեղեկացվածության հարցը պետք է լուծենք, հետո պետք է փորձենք նենց անենք դա դառնա քաղաքական օրակարգի ինչ-որ մի մաս, իսկ թե դա երբ կդառնա Հայաստանի արդեն միացած հողեր, դա երևի մեզանից կախված չի ու գուցե նաև մեր պետությունից կախված չի, շատ ժամանակ դա հնարավոր է կախված միջազգային իրավիճակից, այլ երկրներում տիրող իրավիճակից, այսինքն փորձենք, նույն չգիտեմ, խորհուրդը կոչը, փորձենք անենք առաջին հերթին այն ինչ որ իրոք մեզանից կախված է, միանշանակ մեզանից կախված չի այդ հողերը բաղկրնեն Հայաստանի կազմի մեջ, թե չէ, այնպես որ երևի ճիշտ կդնի մեր ռեսուրսը փորձենք ավելի արդյունավետ օգտագործենք, ինչա դու եկավ այդ միտքը, որ կարանք ունենանք հարթակ, որտեղ կարանք ինֆորմացիա ուղակի հագեցնենք, որպեսզի հնարավորինս շատ խոսվի այդ մասին, որ դա նախկինում եղել են հայկական հողեր, նկարներ են տեղից, տոհմերի պատմությունները, որպեսզի արժեքը գնալով մեծանա, ու դրանից հետո արդեն կարանք կախված քաղաքական տնտեսական իրավիճակից մտածենք այլ բաների մասին, մի քիչ ավելի երկար երազենք, ու իմ միտքը ես էր, ես ինչով որ կարողանամ օգնեմ, պատրաստ եմ հետագայում, իմ ներդրումը ունենամ այս գործի առաջ գնալու մեջ։